Tascum pahmanamul ascornamirusov te nahagahi teknatsumer kayn kharobakan ujer te nevanatner ovker espes hordorum ein avachartkumen entrutyunere vegapokhel vorpesi aveli anvtang lini amen inch zer aznakatesaket hasarmov inchpisi mer hartsok kare tanrajeshtutyun dum tesmun ek yes mi kani ankam et hartsin andratartselem u բնականաբար սկզբունքորեն այս պահի դրությամբ անձնական կարծիքը բարձրաձայնելու խնդիր չեմ տեսնում, հաշվի առնելով, որ մենք կոլեգիալ մարմին ենք եւ այս հարցերը լուծում ենք կոլեգիալ կարգով։ Եթե այսօր ընտրություններ անցկացնում ենք, պարտավոր ենք այդ ընտրությունները կազմակերպել հավուր պաշտաճին եւ մաքսիմալ։ Այսօր հանձնաժողով այդ համատեղ այս աշխատանքը կազմակերպում ենք։ Կարծում եմ, բոլոր ընկերները ըմբռնումով են այս հարցին մոտենում, ու ոչ միայն հանձնաժողովը, թող չստեղծվի տպավորություն, որ հանձնաժողովն է նախաձեռնում կամ նրանք, ովքեր ընտրությունը չեն հետաձգում, նրանք են, եթե դա անհրաժեշտություն է, որ պետք է իրականացվի, իսկ դույզնից կասկածչուն եմ, որ եթե ծայրահեղ անհրաժեշտություն լինի, ապա ինչ-որ մեկը կվարանի այդ որոշումը կայացնելու։ Այս պահիդրությամբ տեղեկացված եմ, որ տարբեր քննարկումների արդյունքներով որոշումը կայացվեց, որ ընտրությունը այդուհանդերձ պետք է անցկացվեն։ Բնականաբար դա չի նշանակում, որ պետք է մենք մեր գոնությունը կորցնենք, դա կլինի ընտրություն, կլինի ոչ ընտրական ժամանակաշրջան, ոչ սովորական պայմաններում ենք ամբողջ աշխարհում ապրում, եւ բնականաբար պետք է փորձենք այդ ոչ սովորական պայմաններում ոչ սովորական վարքագիծ նաեւ դրսեւորել խոհեմության, բարձր կազմակերպվածության, կարգապահության մակարդակով։